Ախալքալակի մունիցիպալիտետում սկսվել են ճանապարհների վերանորոգման ու ասֆալտապատման աշխատանքները։ Այս պահին վերանորոգվում է Ախալքալակի վնասված փողոցները, ինչպես նաև ասֆալտապատվում է Ալաթում-Ամբերժանո ճանապարհահատվածը։ Հունիսի 3-ից սկսվել է Ախալքալակի վնասված ճանապարհների վերանորոգումը։ Այդպիսի ճանապարհներ մեր քաղաքում շատ կա, ուստի թե վարորդներին և թե հետիոտնին երկար ժամանակ ուզում էր այս խնդրի լուծումը։ Ճանապարհների վերանորոգումը իրականացնում է Ջավախ ավտոգզաընկերությունը քաղաքապետարանի ֆինանսավորմամբ։ Նշենք, որ Ախալքալակի ներքաղաքային ճանապարհների վերանորոգման աշխատանքներն իրականացնելու համար տեղական բյուջեից այս տարի 230 000 լարի է հատկացվել։ Այս պահին ասֆալտապատվում է նաև Ալաթում-Ամբերժանո ճանապարհի 2880 մետր երկարությամբ հատվածը, որի ասֆալտապատման աշխատանքների ընդհանուր գումարը կազմում է 1,886,102 լարի։ Այս ճանապարհի ասֆալտապատումը նախատեսված իրականացնել երկու փուլով։ Առաջին փուլը իրականացվել է 2020 թվականին, որից 25,000 լարին տեղական բյուջեից, իսկ մնացած 200,000 լարին տարածաշրջանային հիմնադրամից։ Իսկ երկրորդ փուլի աշխատանքները, որի իրականացման համար հատկացված է 1,661,102 գուլարի, սկսվել են 2021 թվականի ապրիլից։ Ալաթում-Ամբերժանո ճանապարհի ասֆալտապատման հանձնարու ընկերությունը Արալին է։ Պատասխանատուներից Դավիթ Պետրիաշվիլու խոսքով շինարարական աշխատանքները կավարտվեն հունիսի 15-ից 20-ն ընկած ժամանակահատվածում։